Ցեղակրոն կուսակցության առաջնորդ Մաշտոցի պողոտայում նոյեմբերի 5-ի բախումների հետևանքով կալանավորված Շանթ Հարությունյանը տեղափոխվել է Նուբարաշենի հոգեբուժարան։ Նրան դատահոգեբուժական փորձաքննության ենթարկելու նպատակով կալանավայրից հոգեբուժական կենտրոն են տեղափոխել 3 ուշ երեկոյան։ Չնայած դատաբժշկական փորձաքննությունները տևում են մինչև 24 օր, բայց դատարանը նոյեմբերի 19-ի իր որոշմամբ Շանթ Հարությունյանի պարագայում սահմանել է փորձաքննության երկամսյա ժամկետ։ Քննիչի հիմնական փաստարկն այն է, որ 2008-ի հետընտրական իրադարձությունների կապակցությամբ 7-ի գործով կալանավորված Հարությունյանը այն ժամանակ ազատ է արձակվել հանցագործություն կատարելու պահին անմեղսունակ լինելու հիմքով։ Դա է պատճառը, որ քննչական մարմնի մոտ ըստ պաշտոնական պարզաբանման կասկածներ են առաջացել։ Հոգեբուժարան ուղարկելու որոշումը մտահոգել է Շանթ Հարությունյանին, ինչպես տեղեկացանք Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի խորհրդական Երանուհի Թումանյանից, ով 3 ավելի վաղ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում հանդիպել էր դեռևս հոգեբուժարան չտեղափոխված Հարությունյանին։ Զգոհ է բնականաբար, դա արդեն փաստաբանի գործն է, պետք է բողոքարկվի, եթե կա ոչ հիմնավոր որոշում։ Օմբուդսմենի Գրասենյակի փոխանցմամբ Շանթ Հարությունյանը հատկապես մտահոգված է եղել հոգեբուժարանում իր նկատմամբ հնարավոր սադրանքներով, առաջ է քաշել իր անվտանգության ապահովման անհրաժեշտությունը։ Ընտանիքը դեռ Շանթ Հարությունյանին տեսակցելու հնարավորությունից զրկված է։ Կինը, Ռուզաննա Բադալյանը, նույնպես նրա դեմ հնարավոր սադրանքների վերաբերյալ մտավախություն հայտնեց մեզ այդ զրույցում, պնդելով, որ Շանթը հոգեկան առողջության հետ կապված որևէ խնդիր չունի և երբևէ չի ունեցել։ Իհարկե, նման մտավախությունը կարող է լինել, որովհետև նախորդ անգամ այդպիսի սադրանքներ փորձել են իրականացնել, ու ինքը հոգեպես առողջ մարդը չի կարող այդ պայմաններում, ինքը շատ զուսպ ու հավասարակշռված, օրինակ ասենք կարամցեց մի դեպք պատմել, հիշելով, որ երբ որ ինքը նստած այնտեղ, առողջ մարդը նստած սնվում է, և այդտեղ գալիս է աշխատակիցը, փորձում է սարդոստայները հավաքել այն ժամ այն պահին, երբ որ ինքը սնունդը բաց սնվում է, երբ որ արդեն ասում է, ինչ ես անում, չես տեսնում, որ ես սնվում եմ, նա պատասխանում է, հա, դու քո հացը կեր, և արդեն վիրավորել էր այդ կնոջը, ու հետո բոլորը հավաքվել են, բայց ինչ ես մեր աշխատակիցին վիրավոր, ու արդեն պատկերացրեք, այսպիսի բաներ կարող են ունենալ, այսինքն սադրանքներով ցույց տալ, որ ինքը այնուհանդերձ ունի խնդիրներ, հա, դե ասեք, տեսեք, որ նորմալ մարդը կարա դրան անտարբերությամբ վերաբերվել, երբ որ ինքը սնվում է, այդ ժամանակ գալիս են սարդոստայները վերցնելու հավաքելու։ Շանթ Հարությունյանի կինը նշեց, որ հոգեբուժարան տեղափոխելով նրա հետ ընտանիքի տեսակցությունները գրեթե անհնար են դառնում, ինչպես եղել է 2009 թվականին։ Չցանկանալով քաղաքական գնահատական տալ այս ամենին, Ռուզաննա Բադալյանը միայն կարծիք հայտնեց, որ իր տպավորությամբ խորհրդային միությունը վերադառնում է, երբ ոչ ցանկալի մարդկանց մեկուսացնում էին։ Մեր զրուցակից իրավապաշտպանները ևս կասկածելի էին համարում Շանթ Հարությունյանին հետազոտման նպատակով հոգեբուժարան տեղափոխելը, ինչպես մեզ է զրույցում ասաց Ավետիք Իշխանյանը։ Ես կուզենայի ասել, որ երբ որ Շանթը հայտարարեց իր նստատուտ և հեղափոխություն սկսելու մասին, ես գնացի և օպերա հրապարակում նրա հետ հանդիպեցի, խոսեցի։ Նա շատ առողջ մտքեր էր ասում, ես պատասխանատվությամբ եմ ասում։ Այստեղ կարող է լինել երկու մոտեցում, կամ իշխանությունները ուզում են ցույց տալ, որ ով որ այդպիսի քայլեր անում հոգեկան հիվանդ է, և այստեղ մի շատ վտանգավոր բան կա, մենք վերադառնում ենք խորհրդային տարիների շրջան, երբ որ այլախոհների տեղավորում էին հոգեբուժական հիվանդանոցներում, և հաջորդը, եթե այս քայլով իշխանությունները խուսափում են դատական նիստերից, որովհետև գուցե դատական նիստերի ժամանակ Շանթը ասի այն, ինչ որ ես ասի, ինձ հրապարակում ասեց, և ասի այն ամեն ճշմարտություն իշխանությունների մասին, ինչ մենք գիտենք, բայց լռում ենք։ Հակառակ իր կամքին տեղափոխելը դա բռնության դրսևորում է։ Պետք է ասեմ, որ ոստիկանապետը բռնության բոլոր միջոցները կիրառեց Շանթի նկատմամբ։ Այցելեց հենց ձերբակալված ժամանակ, բռնության ենթարկեց, նրա տեղակալը հայհոյանքներ տվեց, նույն գիշերը նրա 14-ամյա անչափահաս որդուն բռնությունների ենթարկեցին և պահեցին մի ամբողջ գիշեր, և շարունակությունը այն է, որ երկու ամիս դեռ պետք է նրան պահեն, չգիտեմ որ օրենքով և ինչպես։ Ոստիկանապետը միանձնյա, այսպես ասած, որոշումներ է կայացնում, և նրան օգնեց շատ նաև Հրաչ Թովմասյանը, որնի դեպի պաշտոնը ստանձնելուց ի վեր առաջին վճռական քայլն է արել, որ արգելել է պատգամավորներին այցելել մեկուսարան։
Հիշեցնենք, եւ ոստիկանապետն է հերքել ոստիկանության կենտրոնի բաժնում Շանթ Հարությունյանին հարվածելու մասին պնդումները եւ հատուկ քնչական ծառայությունը։